Ողջույն, սիրելի աշակերտներ։ Ձեզ հետ Սարինե Ասատրյանն է։ Առաջին մեր հերթական դասընթացից մենք սկսում ենք ուսումնասիրել երկու ֆունկցիաների քառնոշտի ածանցման կանոնը։ Ծրագիրը նախաձեռնվեց Կրթական Տեխնոլոգիաների Ազգային Կենտրոնի կողմից COVID-ի ժամանակահատվածում 2020 թվականին, եւ իր էությամբ աշխարհում եզակի ծրագիր է, որովհետեւ որևէ այլ երկրում կենտրոնացված հեռավարուսուցում պետությունը չի կազմակերպել աշակերտների համար։ Պետք է ասեմ, որ ծրագիրը բավականին ընդլայնում ունեցավ, որովհետև եթե սկզբում մտածում էինք ռիսկի տակ գտնվող երեխաների մասին, ապա հետագայում, երբ որ COVID-ը դադարեց եւ դպրոցները բացվեցին եւ հնարավոր էր գնալ դպրոց, շատ ու շատ երեխաներ, ովքեր ունեին հիվանդություն եւ չէին կարողանում դպրոց գնալ ֆիզիկապես կամ որևէ այլ խնդրով, ուղղակի միանում են հեռավար դասընթացներին եւ այդ կերպ ստանում են իրենց կրթությունը։ Փաստ է, որ տնային ուսուցման պայմաններում գտնվող երեխաները այս ծրագրի շրջանակներում ավելի որակյալ կրթություն են ստանում, քան տնային ուսուցման համակարգում, եւ քննարկումները ցույց կտան, արդյոք հնարավոր կլինի տնային ուսուցման համակարգը բարեփոխել եւ գիրառել հեռավար ուսուցման գործիքները, որպեսզի երեխաները առավել ներգրավված լինեն կրթական համակարգում, կրթության մեջ եւ ստանան ավելի որակյալ կրթություն։ Սա կլուծի մի քանի հարց, կավելացնի մաչելիությունը, կբարձրացնի որակը։ Այն որ ծրագիրը իր արժեր դրված խնդիրը լուծել է, դա փաստ է, եւ այո, մենք կարողացել ենք ծրագրի շնորհիվ շատ ու շատ երեխաների, ովքեր այլ բարագայում ուղակի կրթությունից դուրս կմնային, ներգրավել կրթության մեջ եւ իրենց համար կազմակերպել կրթություն։ Եվ պետք է ասեմ, որ կա եւս մեկ յուրահատկություն, որ մեր ուսուցիչները չեն գնահատել երեխաներին։ Մեզ համար դա եղել է արտաքին գնահատում ըստ էության, որի արդյունքները եւս գոհացուցիչ են, որովհետեւ մենք միայն դասավանդել ենք, մեր ուսուցիչները դասավանդել են, իսկ գնահատում արել է այն դպրոցը, որտեղ գրանցված է երեխան։ Ոստի սա կարելի համարել նաև երեխաների համար, այսինքն մեր ուսուցիչների աշխատանքի արտաքին գնահատում։ Եվ պետք է ասեմ, որ չկա երեխա, ով մասնակցել է մեր հեռավար դասընթացներին, այսինքն հեռավար ուսուցման կենտրոնական համակարգի դասընթացներին, եւ չի կարողացել հաղթահարել կիսամյակային կամ տարեկան շեմերը։ Անկախ մասնագիտությունից կյանքում առիթներ լինելու են, որ դուք պետք է տեքստ կազմեք, այնպես որ թեման հետաքրքրելու է յուրաքանչյուրին։ Ողջույն, ես Վանուհի Բաղրամյանն եմ, խոսելու ենք տեքստի կառուցվածքի եւ առանձնահատկությունների մասին։ Ծրագրի մեկնարկեցի վեր 2020 թվականի մարտ ամսից սկսած նկարահանվել է մոտ 2000 տեսադաս, որոնց դիտումների քանակը այսօր արդեն գերազանցում է 1 միլիոնը։ Տեսադասերը նկարահանվել են ըստ հանրակրթության պետական չափորոշչի 1-ից 12-րդ դասարանների համար են նախատեսված։ Ծրագիրը այսպիսով հասել է իր նպատակներին, որն էր ծրագրի ավարտից հետո ունենալ համապատասխան էլեկտրոնային կրթական ռեսուրս, որը դպրոցները եւ ուսուցիչները կարողանան օգտագործել դասերի ընթացքում։ Այն աշակերտների թիվը, ովքեր միացել են դասերին, մոտ 10,000 է, ու դա բավականին մեծ թիվ է կազմում։ Այդ այն աշակերտներն են, որոնք դասերին միացել են ըստ հեռավար ուսուցման կարգի կանոնների։ Շաբաթական մոտ 450 ժամ իրականացվում է էլեկտրոնային ուսուցում, որից 270 ժամ իրականացվում է առցանց դասավանդման վեբինարների միջոցով, իսկ մնացած էլեկտրոնային ռեսուրսների միջոցով։ 2021 թվականի սեպտեմբերից սկսած մենք ունեցանք նաև արտադասարանային խմբակներ, շախմատի խմբակ եւ ռազմահայրենասիրական կրթության խմբակ։ Նշեմ, որ շախմատի խմբակի աշակերտները բավականին մեծ հաջողություններ են ունեցել, նրանք մասնակցել են տեղական եւ միջազգային մրցույթների եւ տեղեր են զբաղացրել, եւ այդ մրցույթները նույնպես առցանց են իրականացվել։ Ծրագրի որակ ապահովելու նպատակով մենք իրականացրել ենք նաև հարցումներ եւ ծրագրի շահառու աշակերտների շրջանակներում եւ ուսուցիչների շրջանակներում ծրագրում ընդգրկված, ովքեր դասավանդում են։ Եվ շատ հետաքրքիր է, որ աշակերտների շրջանակում բավականին բարձր էր գոհունակությունը ծրագրից, ու աշակերտները մի քանի կարևոր շեշտադրումներ կատարեցին հարցումների ընթացքում։ Կարևոր է նշել նաև, որ նրանց համար առանցքային է անկաշկանդ մթնոլորտը, որը տիրում է դասերի ընթացքում, որ կարող են շատ ազատ շփվել ուսուցչի հետ, տալ իրենց հետաքրքրող հարցերը։ Մյուս հանգամանքը, որ նշեցին, դա դասերի ինտերակտիվություններ եւ խաղային լինելը, որոնք դասերը ավելի իրենց համար հետաքրքիր են դարձնում եւ ավելի դյուրին ըմբռնելի։ Բարև ձեզ, սիրելի երկրորդ դասարանցիներ, ուրախ եմ, որ նորից հանդիպեցինք։
Սկզբում իհարկե ունենք լուրջ բարդություններ, որովհետև ընդհանրապես չենք պատկերացնում, ինչպես պետք է աշխատենք, ինչ պետք է անենք, չկային պատրաստի կրթական ռեսուրսներ։ Միասին այսպես հավես թիմով հավաքվեցինք ու սկսեցինք մտածել ինչպես անենք եւ ամեն անգամ նոր հմտություններ ձեռք բերելով եւ իրարից սովորելով ու սովորեցնելով գնացինք առաջ եւ այսօր պետք է արձանագրենք, որ կուտակել ենք մի հարուստ փորձ։ Դժվար է, հեռավար ձևաչափում դու չես կարող դասավանդել այնպես, ինչպես դասավանդում ես առկա դասերի ժամանակ, բայց այս հեռավարի դժվարությունները ստիպեցին, որպեսզի դու մի փոքր էլ վերանայես քո մոտեցումները դասավանդմանը, փորձես տիրապետես նոր գործիքակազմի, նոր մոտեցումների, որովհետև էկրանից այն կողմ դու պետք է սովորողին դառնաս հետաքրքիր, դառնաս գրավիչ ուսուցիչ եւ փորձես իրեն մոտիվացնել, որպեսզի ինքը սովորի եւ անի էլ ավելին։ Մենք պետք է գրանցենք, որ այս երկու տարիների ընթացքում կարողացանք ստեղծել հեռավար կրթության իրականացման բավականին լուրջ գործիքակազմ, կարողացանք ստեղծել կրթական ռեսուրսներ եւ մեր փորձը մեզ հնարավորություն է տալիս ասելու, որ դա ստացված փորձ է եւ դրա մասին խոսում են ինչպես ծնողների արձագանքները, դրա մասին խոսում են մեր աշակերտները եւ ընթացքը այդպեսին է։ Ողջույն սիրելի աշակերտներ։ Ինչպես տեսնում ես, քեզ հետ են հիմա ֆիզիկա եւ քիմիայի ուսուցիչները։ Այսօր մենք ունենալու ենք համատեղ դաս ֆիզիկայի եւ քիմիայի երևույթների ուսումնասիրության վերաբերյալ։ Շատ ողջ ենք, շատ շնորհակալ ենք ընդերված հնարավորության համար, քանի որ դա երևի այդ պահին միակ ալտերնատիվն էր համավարակի ժամանակաշրջանում, ինքը վստահի գոտու կհայտնվեր առողջության հետ կապված, ու մեծ խնդիր էր մեզ համար գնա արկա դասերին, թե ինչ անենք, այնպես որ շատ մեծ աջակցություն է ձեր կողմից, որ շատ լավ ծրագիր էր, ու բացի այն, որ գիտելիքը ինքը ստացավ այս ժամանակաշրջանում, ամեն դեպքում ինքը իրան շարունակեց աշակերտ զգալ, պատասխանատվությունը անկում չունեցավ, դա էլ շատ լավ էր, որ ինքը ամեն օր գիտեր դասեր ունի, ու ինքը ավելի ինքնուրույն դարձավ, նույնիսկ երբեմն այն ժամանակ օգնելու կարիք լինում էր, հիմա ինքը միայն է ամեն ինչ անում, երբ որ ես այդ պատրաստվում աշխատանքի գնալ, լսում եմ ականջիկոչով, ինչ որ մի տեղ ես էլ եմ հետևում դասերին, նոր բաներ եմ սովորում, երևի անցածն եմ վերհիշում, բաց թողումները։ Ամենահետաքրքիր դասը դա պատմողական դասերն էին, համաշխարհային հայոց պատմություն, քիմիա, նաև երկրաչափություն, ֆիզիկան, որ նախաձեռնությունն է, բայց պատմությունն է, որտեղ պատմության դասատուն ճիշտ ասած մեկ-մեկ դասը, այնպես ասած, ինչպես հիմա այդիկներ ասում, միջչել դասական ժամի աթոխում, դասպետի ժամը լինկամին։